Ուրեմն մինչև կնալը, այդ հավաքում ենք նախ մարշրուտը։ Ու ոչ թե խոսակցություններից հասկանում եմ, որ նախագահական եք ուզում շատերս գնալ։ Ես ոնց կորոշվի նենցել կանենք, մի րոպե։ Գնում ենք եւ ինչ պահանջներ ունենք մենք։ Երեկվա համար այսօր պահանջները փոխվել է։ Ու քանի որ հիմա սկսել եմ ասել, ուր որ գնանք, ես ձեզանից ինչ եմ խնդրում։ Եթե մեջներդ հիմա անհանգամար եմ զգում ասելը, բայց ասում եմ, ու գիտեմ, որ կան մարդիկ, եթե որևէ մեկը մի գրամ սպիրտային օգտագործի, թո մեր հետ չգա։ Եթե զգում եք ինչ որ մեկը թեկուս պիվայա խմի, թո մեր հետ չգա, մեր գլխին այսքանից գլխին փորձան կալելու։ Գնում ենք ոչ ճանապարհ փակելով, ոչ կանոնները խախտելով, հանգիստ, սովորական, մայթերով, սիրուն, մի քիչ արագ։ Մարշրուտը նաև սենց է։ Շոկա եղանակը։ Չգիտեմ, էդ էլ քննարկման արծա։ Մի անգամից մետրո ենք մտնում Թուսկան նախագահական, թե ոթով ենք գնում։ Եթե իմ կարծիքը հարցնեք, ես կասեմ մետրո։ Էն մի րոպե ասեմ, այն որ պետք է քաղաքին ցույց տանք, թե նայրիցները գնում են, այդ ժամանակներն անցել, ում որ պետք է կգանդե կնկարիել, կգրիել, դրանք արդեն երևի արդեն մեզանից շուտ գիտեն, որ մենք գնալու ենք։ Իմ կարծիքը դա է, ճիշտ է, մետրոյից ծախս կա, երկու հատ աշխատավարձ պետք է մինչև այս ամսվա վերջ տան, մի հատ էկուս կտան, մի հատ ամսվա վերջ չեմ իմա, երկու աշխատավարձ մի հատ հիմա պետք է տան, մի աշխատավարձ պետք է տան մինչև սեպտեմբերի 1-ը։ Ապակա այս մի ամսվա մեջ այդ երեք աշխատավարձի հարցը։ Եվ ամենակարևորը չեն մոռանում, մեր աշխատանքի վերաբերյալ հստակ ինֆորմացիա ոչ մի տեղից չունենք։ Աշխարհի թերթերն ու աշխարհի սայդերը ինչ ասես գրում են, մենք ոչ մի բան չգիտենք։ Բայց մենք ռեալ ոչ մի բան չգիտենք, ոչ մի բան իրականում, ոչ մեկից, ոչ մի պաշտոնյայից իրականությունը չեն կարող մնում։ Thank you.
Հաստա թուղ չեն կաղտը ոչ մի դիտը, որով հետև տաստին գորա մենք հեղել ենք մինիստրի մոր վետոքով էտ մի անգամ ես հեղել եմ, չորսոքով է մեղը, մինչ եվ անցած ուր պատորը մեզ խոստացված է, որ աշտատավարդուղը Բոլոր կանալներով փորձ եք։ Եկեք դեզանից 3 հոգի կամ 4 հոգի խումբ ստեղծեք, նամակների բաժնակ։ Հենց մի րոպե, հենց մի րոպե։ Գնանք նախագահի բանը։ Բայց ո՞վ է մեզ ընդունելու։ Երկրի նախագահն Հայաստանի։ Գիտենք, տեղակ են։ Ձեզ կասեմ։ Տեղակ են, գիտենք նախագահը ինձ չէ, բայց նախագահի դուխը տեղում է։ Միշտ էլ եղել է ձևը լինելու։ Հիմա մենք խնդրում ենք, որ մեզ ընդունի աշխատակազմի ղեկավարը, թե քո 3 հոգու, բայց աշխատակազմի ղեկավարը։ Եկեք ասած, դե գործի գնան։ Ռոբեկը մեր 3 հոգու 4 հոգու։ Հուսո, ացեք։ Գործել են գնան։ Ձերը ճոլ, ասի դու վերը բարձան։ Ասի դու բարձանը վերը։ Thank you.